Ce-a șinset-o? Dacă sta nas... Ima! Ima, Ima! Sacit! Erehace, ai patuhas! Ce lav? Ce lav espes? Lave ce stanc, manca partez! Vestvek charping vines, du karvarar charping vines, elchmatnes, manga martes. Ցայ դնեց իր այդպես թաքուն։ Ծնողները տվել են քեզ թույլտվություն։ Ես կխնդրեմ թույլտվություն ներդուն գնամ։ Ես միշտ այդպես եմ անում քերի։ Նախանում եմ ինչ կամենամ, հետո դիմում ծնողներիս, հարմար է այդպես։ Դրա համար խիստ կպատժվես, 3000 կիլոմետր պիտի թռչենք։ Էլ չեմ կարող քեզ ետ տանել։ Apa mi durs, Ari? Ari, Ari! Ես մի օղակ կհակցնեմ քո տոտիկին, որ չկորչես. Այստեղ կապրենք, նույն հարկի տակ. Պինդին աշեն, կարոտել եմ քեզ իմ քաղաք. Դա քիչ է քեզ, չար երեխա, չմտնեիր ուղղաթիռը, հիմա կեր ու նանի կարա։ Այ քեզ սուտլիկ, ով է լսել, որ պինգվինը թռչուն նստի։ Ազնիվ, ազնիվ պինգվինի խոսք, ճիշտ եմ ասում, միայն կենթանի չէր այդ թռչունը։ Ինչ ես խոսում, թռչուն նստեն, այն էլ սատկած։ Նայր սատկած, այդ մարդիկ են շինել նան, ինչ-որ ամուր բանի։ Իսկ սա ինչ է։ Հիշատակ է, ծանոտ բևերողից, դուք չեք ասի, 3000 կիլոմետրը շատ է հեռու, տուն եմ գնում, պինգվին աշեն։ Դրանից դեն աշխարհ չկա, դու կմեռնես ճանապարհին, լավ է մնաս, կապրես մեզ հետ։ Չէ, չեմ կարող։ Համար ճստիկ, հայրենիքի տեղը գիտես։ Կաց, այ խենթուկ։ Դե գնացինք։ Բարի ճամփա, պստիկ ճստիկ։ Շնորհակալ եմ, բարի պապիկ։ Ստեսություն, ստեսություն։ Oh!
քեզ մկություն։ Ով է տեսել նստեն ուղիղ մեկի գլխին, չեն էլ հարգում թագավորին։ Բայց ես չգիտեի, որ դուք, թագավոր եք։ Իսկ ով եմ ես քո կարծիքով։ Կարծում էի, որ դուք սար եք։ Մի սրանք ես, ես եմ սարը, ծովարյուսն եմ այս տեղերի, և իմացիր ամեն արյուծ թագավոր է գազանների։ Ներողություն, ես գնում եմ մեր քաղաքը Պինգվինաշեն, քաղցադեմ շատ, ձկնիկ չեք դուք։ Ձկնիկ, չեմի, վաղուց արդեն մեծացել ես, ինքդ պիտի ձկնիկ որսաս, հապա սուզմիր։ Ստացվում է։ Լսիր, պստիկ, թե ամբանես ձուկ չես բռնի ծանցաղ ջրափոսից, էլ ուր մնաց օվկիանոսից։ Վինիկին քայլվածքով շատ է նման։ Իսկ ես վածքով ինձ է նման։ Այդ ուրը իր կորել կրաս։ Պատուհաս են այս տղաները։ Հայրիկ, ովքեր եք դուք։ Ես Վինիկն եմ։ Ես Վինիկը։ Իսկ ոնց եք դուք վարքի կողմից։ Ես սովորական։ Իսկ ես անսանց։ Որ այդպես է, լավ կլիներ և օգտակար իմանայիք պատմությունը այս օղակի։